Սանտություն եք անում եւ քաղաքական եւ գործարքներ։ Դուք ինչպես եք վերաբերվում սա։ Մենք ստիպված ենք այսպիսի հարցեր տալ, որովհետեւ հասարակությունը լայնորեն քննարկում է եւ իշխանության ջրաղացին ջուր է լցնում։ Ձեզ վրա ճնշումներ կան, Սրբազան։ Ինչ եք թաքցնում։ Որտեղից եք դիզել։ Ճիշտ է, որ դուք ունեք հեկ։ Ասում են նաեւ ՅՈՒՆԵՍԿՕ-ին հենց ձեր ստեղծած ռեստորանն է խանգարել, որպեսզի եկեղեցին ընդգրկվի ՅՈՒՆԵՍԿՕ-ի ցանկ։ Ձեր ստեղծած ռեստորանը, որը եկեղեցապատկան հողերի հաշվին է ստեղծվել։ Եվ փաստորեն սա զիջվել է ձեզ։ Խնդրում եմ պատասխանեք, դուք գիտեք, այսինքն դուք Փաշինյանի հարցերին պատասխանում եք մեր, չէ՞։ Ճիշտ եմ հասկանում։ Կամ ազգային անվտանգության հարցերին։ Միգուցե միջնորդավորված է տվել։ Դուք որոշեք։ Խնդրում եմ հայր Սուրբ, եկեք ազնիվ լինենք։ Ներողություն, Սրբազան հայր, եկեք ազնիվ լինենք ձեր հոտի, մեզ հետ, բոլորիս հետ։ Ինչ է կատարվում ներսում եւ ինչու եք օգնում իշխանությանը։ Ես դեռ նոր եմ ներս գալիս եւ չգիտեմ ինչ է կատարվում։ Բայց դուք գիտեք արդեն մի քանի օր կատարվածով եւ դուք անձամբ ներկա եք եղել այդ կատարվածին։ Դուք կողմ եք որ վեհապարը գնա։ Իսկ եթե ձեր ունեցվածքի մասին հանկարծ տեսանյութ հայտնվի, ինչ եք անելու։ Հակեմ դու։ Թե բաց թող։ Մեզ միշտ տվացել է դուք շատ համարձակ եք, բայց վախկոտ։ Մայրաթոռում այս պահին եպիսկոպոսաճյուղով է սկսվում եւ նախապատրաստական աշխատանքներին շատ ավելի վաղ են մոտեցել եպիսկոպոսները, թեմակալները, հավանաբար ենթադրելով, որ մամուլը նրանց պիտի հետապնդի իրենց հարցերով եւ հանրությանը հուզող հարցերով եւ ինչպես տեսնում եք եւ Արցախի թեմի առաջնորդը Եվ Վայոց ձորի թեմի առաջնորդը վախեցան պատասխանել լրագրողներին։ Նրանք ավելի անվախ գործում են, բայց վախենալով վազում են, որ մի վայրկյան շուտ ներս մտնեն եւ պաշտպանվեն լրագրողական հարցերից։ Բարև բոլորին։ Քիչ հետո մենք մյուս եպիսկոպոսներին փորձենք նրանց, խնդրեմ նրանց ջիպերն արդեն էստեղ են։ Մենք փորձենք մյուսների հետ խոսել, ում կհասցնենք որսալ, չգիտեմ, բայց նրանց մեծ մասը արդեն եկել է եւ Մայրաթոռում 16:00-ին հրավիրված է եպիսկոպոսաճյուղով, օրակարգում ասացին, որ 3 հարց է, բայց չեն բարձրաձայնում, մեկը Արշակ Սրբազանի լիազորությունները կասեցնելու վերաբերյալ է, ինչի նախաձեռնությունը մի քանի եպիսկոպոսներինն է, ընդ որում նրանց, ովքեր կասկածվում են հենց իշխանության հետ համագործակցության մեջ, մամուլը գրել է եպիսկոպոս Ժամկոչյանի մասին, Գևորգ Սրբազանը ինքն իրենով ամեն ինչ շատ բաց ու հստակ ցույց տվեց, Մասյաց Հոտընթեմի առաջնորդը ով ավելի վաղ ասել էր, որ հարցազրույցում, որ ով միացավ իշխանությանը եւ իշխանության պահանջներին, ուրեմն ուխտադրուժ է, բայց փաստացի ինքը առաջին միացող եպիսկոպոսը եղավ գոնե հրապարակային։ Ոչ հրապարակային միացողներ էլ կան, նաեւ հրապարակային միացել է կարծես թե Վազգեն Միրզախանյանը, Բալթյան երկրների թեմի առաջնորդը։ Նրանց չհարցրինք խոսեցնել, որովհետև շատ ավելի վաղ են եկել, հա տեսնում եք, նրանց մեքենաներն են այստեղ կայանված ու մեր մեջ ասած համեստ մեքենաներ էլ չեն։ Ավելի ուշ կմիանանք, եթե որևէ եպիսկոպոսի հետ կարողանանք խոսել, օրակարգի մյուս հարցերից տեղեկություն չունենք, բայց կարծես թե ավելի հակված են, որ ինչպես Փաշինյանն էր երազում, առաջինը Մայրաթոռի տարածքից հեռացնեն վեհապարին եւ Արշակ Սրբազանին դիվանապետին, այսօր նրանք ճգնելու են առայժմ դիվանապետի ուղղությամբ, իսկ պատարակներում գիտեք արդեն զեղչվում է եւ այսպես ասած մոնտաժվում է, հանվում է վեհապար հոր հատվածը։ Մենք ավելի ուշ կմիանանք, սպասենք եպիսկոպոսներին։